Դուք ինձ պես ուրիշտեղ ծնած չեք, դուք հայրենիք ծնած եք։ Ձեր բախտը հիմա չեք կրնար հասկնալ, հետո պիտի հասկնաք։ Ձեզ մեզ շատեր պիտի այցելեն ամբողջ աշխարհ, պիտի տեսնեն շատ գեղեցիկ ու անուշ տեղեր, ու պիտի հասկնան, որ ավելի գեղեցիկ ու անուշ տեղ չկա, քան հայրենիք։ Վիլյամ Սարոյան. Ես հիմա ես եկել եմ ստեղ իմ զինքը գտնելու համար։ Իմ բավիկի չթողնեցին, որ իր հայրենիքում մեծանա, ու 3 սերունդ հետո ես վերադառնում եմ իր համար ապրելու մի ձևով։ Մենք երկիր ունենք, որ 1000 տարիներով չենք ունեցել, ու ես ուզում եմ մասնակցել այն նոր երկիրի կառուցելու։ Ես կես հայք, ես իրլանդացի եմ մարմատներով։ Մամայիս մաման, այսինքն իմ տատիկը, Ֆրանսիայում ա ծնվել 22 թե 23 թվականին, ճիշտ չեմ հիշում, որտեղ իր ծնողները Ադանայի չարտերից բախել էին Ֆրանսիա 1909 թվականին։ Իսկ պապիկս ծնվել էր Գյուրին, որ Սմիրնայի մոտիկ, բայց իր արմատները թերևս Գրիկայից են։ Այն ժամանակ, երբ որ պապիկս որոշել էր, որ ամուսնանալու էր, տատիկի շենքում էր մտել, բայց ինքը ամենաբարձր հարկն էր ուզում գնալ, որտեղ այնտեղ ուզում էր մի աղջիկի ծանոթանալ, բայց սխալ հարկին հասավ ու դուրը որ բացեց, տատիկս բացեց դուրը։ Այն ժամանակ 16-17 տարեկան էր տատիկը, ու արդեն պապիկս որոշեց, որ այլ չի ուզում բարձրանալ, արդեն որոշել է, որ իր հետ էր ուզում ամուսնանալ, ու դենց եղավ, որ ամուսնացան և 7 երեխա են ունեցել, 7 ծավակ, ու մամաս ամենափոքր է դրանից։ 16 տարեկանից մամաս եկավ Կանադա, որտեվ այն ժամանակ արդեն քերիս համ մոքուրս արդեն ապրում էին Կանադայում։ Ուսանողական դարիներուն մամաս պապայիս հանդիպեն։ Իհարկե մամաս ուզում էր մնաք հայի հետ ամուսնանալ, պապաս ամեն ինչ արեց իր համոզելու, գնաց հայրենի դասերը պարապել, պապաս ոնց էր մամայիս ավելի լավ հայրեն գիտի գրեթե, ու վերջապես ամուսնացան։ Պապայի ընտանիքը Իրլանդիայից է, բայց իրանք 19-րդ տարին եկել էին Կանադա, Քեբեք քաղաքի ինչ-որ մի քիչ դուրս իրլանդական քաղաք են հիմնել, որը մինչև հիմա կա, ու ամբողջ փողոցի վրա իրա ազգականն էին ապրում և այլն։ Իմ մանկության ատեն միշտ հիշացնում են, որ իրլանդացիները ու հայերը շատ նման ազգեր են, շատ նման պատմություն են ունեցել, նույն ծավերը, նույն հարստությունները, երկուսը շատ ավելի մեծ ու շատ ավելի վնասավոր հարևաններ են ունեցել, Հայաստանում իհարկե թուրքերը, պարսիկները, բոլշևիստները, իսկ Իրլանդիայում Անգլիան ա եղել, չէ՞, Բրիտանիան։ Ուրեմն երկուսը այդ նույն մտածելակերպը մտել է իրանց մշակույթի մեջ, չէ՞, որ իրանք փոքր ազգ են, իրենք շատ պահպանողական են դարձել և այլն, ու համ մշակույթը, համ ընտանեկան արժեքները պաշտպանում էին շատ։ Չէի հասկանում, ինչի ես հայկական դպրոց եմ գնում, ինչի ես լիզու եմ սովորում, որը ոչ մի մարդ հետ չեմ կարող խոսել։ Եվ երբ որ իմ հարևանները ինչ-որ սովորական ֆրանսիական թե անգլիական դպրոց էին գնում, ես գնում էի շատ ավելի պետք է սովորեի, որովհետև ես երրորդ լեզու էի սովորում, դա իմ համար գոյություն չուներ այն ժամանակ, ոնց ասեմ, բայց հետաքրքիրը դա էր, որ պապաս էր միջ կաչալերում, պապաս էր, որ իմ դասերը ուղում էր և այլն, որովհետև պապաս ինքը կարդալ գրել գիտի հայերենով, մամաս, որ հայկական գրթություն չի ունեցել, ինքը չգիտեր։ Ես գնում էի Նարեկ վարժարան, դրանից հետո սովորական գրթություն եմ շարունակել ֆրանսերենով, մինչև ընդունվել եմ քաղաքագիտության ֆակուլտետում Օտավայի համալսարանում։ 88 թվականի երկրաշարժից հետո մամաս իբր կամա, որ շատ էր օգնում, ինքը բժիշկ ա եղել, չէ՞, որ Ֆիլադելֆիայից քույր կար, չէ՞, քույր Արուսյակը, որը փոխադրվել էր Գյումրիում, որ պանոց էր բացել ու
սկսեց սախֆորպերը հավաքել ու իրանց կրթություն դար։ Ու մամաս շատ էր օգնում համ ֆինանսներով, համ էլ կանադայից բաներ էր հավաքում էր ուղարկելու եւ այլն։ Ու հաճախ գնում էր Գյումրի դրա համար։ Ու ես էլ իր հետ էի գալիս։ Համալսարանում ես հայ ուսանողներու միությունի նախական էի երել, ինչ որ լիքը հայկական բաներով էի զբաղվում, այնտեղ մինչև ավարտեցի ու գործ գտա, որ ինձ հնարավորություն էր տալիս, որ գամ ստեղ։ Այդ գործը մոտավորապես մի տարի տևեց, իմ միտքերը ստասավորեցի, մանամ ես ինչ կարող անեմ ստեղ, ու որ ուսումնասիրում էի Հայաստանի շուկան, ես հասկացա, որ իրականության մեջ լիքը բան կանելու ստեղ։ Մտածեցի, քնարկեցի ու որոշեցի այն IT ընկերությունը հիմնել, որովհետև ես հասկացա, որ Հայաստանում լիքը շատ խելացի ու շատ պատասխանատու ծրագրավորներ կան, ուրեմն որոշեցի Գյումրի ծրագրավորներ գտնել, որտեղ ես մտածում էի, որ այն գործը համ իմ համար լավ կներ, որտեղ Հայաստանում կկարողանայի հետաքրքիր նիշ գտնել անելու, համ էլ գործ եմ ստեղծում ստեղ, համ էլ մարզերի զարգացման օգնում եմ։ Սպիրկը հայերու համար, որ փոքր կամ միջնային բիզնեսներ ունեն, իրանց համար տեխնոլոգիայի ծրագիրներ եմ պահում։ Հիմա օրինակ ամիքի կայքն եմ սարքում, համաշխարային հայ բժշկի ծանցա։ Մի բան եմ սովորել Կանադայում, որ ինձ շատ է օգնել, որ գործերու մեջ ցախողելը ամոթ չի, որտեվ երբ որ ցախողում ես, սովորում ես, ու էլի կարաս փորձել։ Արի, երթանք կլաս հավաքեք։ Հաճախ հարցնում եմ, որտեղից եմ կամ որ ազգից եմ, ես պետք է անընդհատ իրենց բացատրեմ, որ հա հայ եմ, դրսից եմ եկել, բայց որոշել եմ ստեղ ապրել։ Ու երբ որ այդքան լսում եմ, մարդիկ զարմանում են, մտածում են, որ ես ինչ-որ խնդիրներ եմ ունեցել, որ ստեղ եմ եկել, ու իրենց չեն հասկանում, որ ասենք արտասահմանում չի նշանակում, որ կյանքը այդքան լավն է։ Ուղղակի մարդիկ սովորել են պայքարել իրանց ազատության համար, օրենքներու համար, ապրելու իրավունքի համար։ Հայաստանում մարդիկ չեն անում, ինձ թվում է, կամ շատ քիչ են անում, նրանք գիտի տակից ողոքում են, հետո գրին քարդ են սպասում, որ գնան, բայց իրենք չեն հասկանում, որ այն խնդիրները մեր մեջ են։ Իհարկե հայի նման չեմ, կամ հաստատ արտասահմանցի նման եմ, ես հաճախ լինում է, որ օրինակ, չգիտեմ, կես ժամով խոսակցություն եմ ունենում իմ մարդի հետ, կես ժամից հետո ասում, բա ապեր, դու որ ազգից ես, ասում եմ, մինչև հիմա կես ժամ հայերեն եմ խոսում, գոյ հետ ինչ ես կարծում, ժապոնից եմ եկել։ Սկզբում հետաքրքիր էր, որտև օրինակ Կանադայում երբեք պետք չէի բացատրել, որտեղից եմ, ինչ եմ անում, մարդիկ մտածում են, որ ես սովորական կանադացի եմ, ասենք, իսկ ստեղ պետք է բացատրեմ իմ հայրենակիցներուն, որ ես իրանցից եմ։ Սկզբում փորձում էի ամեն ինչ անել, որ իրանց նմանվեմ, հետո հասկացա, որ ես պետք չունեմ իրանց նմանվել։ Ճիշտ է, որ ես մարմնով շատ տարբերվում եմ դեղացիներից, ուսերս լայն են, փոքր եմ եւ այլն, մուսկլոտ եմ, ու այդքանը հաստատ բաբայից է եկել, բայց ես քոնե հայու աչքեր ունեմ, հայու գիտը ունեմ։ Իմ կանադական մշակույթը եւ իրլանդական հայրենը ինձ օգնում են ավելի լավ հայ լինելու, որտեվ ես մենակ հայ չեմ, այսինքն ես նույն արժեքները 100% չունեմ, քան սովորական հայրը, ցանկացած հայրը, ես դրանից ավել ունեմ, որ ինձ օգնում է ուրիշ տեսանկյունից նայել, ուրիշ ձևով մտածել։ Դրա համար ես միշտ պայքարում եմ, որ սփյուռքի հայրը վերադառնան Հայաստան, որտեվ մեր նույն ազգի մեջ, նույն հայրու մեջ կան մարդիկ, որ Ավստրալիան ապրում, Արժենտինան ապրում, Ֆրանսիան ապրում եւ այլն, ու ամեն տեղ իրանց այդ հայությունը նույնն է, ու որ այս ամեն մարդիկ վերադառնան ստեղ, այս երկիրը շատ շուտ կզարգանա, որտեվ այն ամեն չորս կողմի փորձերը կբերենք ստեղ։ Հայերը, որ ինչ-որ վաղուց դրսում են ապրում, շատ ռոմանտիկ ձևով են բահում Հայաստանը, ու իրանք իրական խնդիրները չեն ուզում լուծել, իրանք նախընտրում են մտածել, որ Հայաստանը Քաշվարտան ու Սասունցի Դավիթի երկիրն է։
Եթե իրանք ուզում են իրոք Հայաստանը օգնել, պետք է գան ստեղ, պետք է բաց մտքով նայել, պետք է լավ մասերը տեսնեն, վատ մասերը, ու որոշեն, որ այդ երկուսը հաշվարկած, որ ստեղում ավելի լավ գա, քան վատ, ու մենք արժանի ենք, հայերը արժանի ենք ուրախ ապրել մեր հայրենիքում, ու պետք է հասկանան, որ պետք է ստեղ գան ու երազանքի Հայաստանը կառուցենք։ Կանադայում ես բարախումբի մեջ էի հայկական։ Ես ժամանակին իմ զարմիկի հետ սկսել էի զուռնաշվի դուտուկ նվակել, ուղղակի փչելու շատ վատ եմ, ուրեմն ես, բայց ես թմբուկ խմբելը շատ լավն եմ, ուրեմն սկսեցի դուլ նվակելու, բայց ես վերջերս այդքան ժամանակ չունեմ, ափսոս, բայց ես շատ եմ սիրում այդ հայկական երաժշտությունները, հայկական երաժշտական գործիքները, բարերը, որտեվ հայերու բարերը մեզ մանավանդ սփյուռքում մեզ ուժ է տվել շարնակելու, երբ որ շուրջ բար են կանում ու քո ընկերներու սենց ուսուսի է կանգնում, մենք իրար ուժը փոխանցում ենք, որ մենք շարնակում ենք, մենք պաշտպանում ենք մեր մշակույթը, մեր ապագայի երազանքները։ Մինչև Հայաստան գալը ես ու Հայաստանը մեկ ենք, ոչ թե մենակ ես, բայց աշխարհի ամբողջ հայրը, մենք չենք կիսվում հողից, ու դա է, որ Հայաստանի դշնամիները երբեք չեն հասկացել, չեն հասկանում, ասենք, արցախյան պատերազմի իմաստը, իրանց չեն հասկանում, որ հողի պատերազմ չի, քաղաքական պատերազմ չի, կրոնքի պատերազմ չի եղել, քրավելու համար չեն կարել, ուղղակի մեր միջավայրը պաշտպանելու համար էր, մեր փոքր հողի մասը պահելու համար ա եղել, ու դա է, կարծեմ հայրու իմաստը արմատ ունենալն ա։ Ես լեռները շատ եմ սիրում, չեմ կարող բացատրել ինչի, կարող ա, որտև իմ գեների մեջ ա, բայց ես Երևանում ցանցրանում եմ շատ, ես ինչ առիթ որ գտնում եմ, գնում եմ Դիլիջան, Եղեկնաձոր եւ այլն, Սյունիքը շատ լավն ա, Տավուշը շատ եմ սիրում, որտև համ լեռնային ա, համ անդարը կա, չէ, ու դա ինձ Կանադան ա հիշացնում, կարող ա մարդիկ, որ այդքան քաղաքի մեջ են ապրում, այդքան մատերիալ բաներով են զբաղվում, մոռանում են իրանց բնությունի արժեքները, հայերը միշտ ասում են, որ մենք ենք մեր լեռները, չէ, ու ճիշտ ա, կարող ա, չգիտեմ, մենք էլ լեռ ենք հիմա։ Իմ մանկությունը ավելի հայկական ա եղել, բայց իրլանդական ա եղել նունատենից, այսինքն բաբայ կողմից իրանց ընտանիքի հետ էի շփվում, իրանցից մշակույթ էի ստանում, իրլանդական երաժշտություններ էի սովորում, երգեր, նույնիսկ մեր անուններու մեջ զգացվում ա, օրինակ իմ անունը Ռաֆի ա, բայց ես երկրորդ անունս Ռիչարդ են դրել, որը բաբայիս անուն ա, համ էլ բաբիկի անունն ա, եղբայրիս հակառակն եմ անել, եղբայրիս տիպիկ իրլանդական անուն են դրել, Պատրիկ են դրել, հետո իբր երկրորդ անուն տիպիկ հայկական անուն են դրել, Արմեն են դրել անունը, ուրեմն Կանադայում եղբայրիս Պատրիկը, Հայաստանում Արմեն են ասում իրա, քույրն էլ Մարալա անունը, որ էլի տիպիկ հայկական անուն ա, եւ երկրորդ անունը Քրիստին են դրել, մեծ են ասելու, որ նույնիսկ մեր անուններու մեջ այդ խառն արմատները տեսնում եք։ Իրոք ես ամենահայու նման եմ իմ ընտանիքում, եղբայրս ու քույրս տիպիկ իրլանդացու նման են, քանի ես։ Մամաս ամենավերջին երեխան ա եղել իմ տատիկի, որ 7 երեխա են ունեցել, այդ 7 զավակներից մենակ մի հատը հայու հետ ամուսնացել։ Ես առաջինն եմ իմ ընտանիքում, որ վերադարձել եմ Հայաստան ապրելու, արդեն տեղացի ընկերուհի ունեմ, շատ սիրում եմ եւ ուզում եմ
իր հետ աբակա ստեղծե։ Միտքում դրել եմ, որ ուզում եմ ստեղ հաջողեմ։ Օրինակ, որ ես տղա ունենամ կամ աղջիկ ունենամ, այդ գլորը կավարտ վեր, չէ, որ հողից վրընդել են, գնացել են, արտասահմանում են, դեղ ապրել են ու վերադարձել են։ Ու դա հստակացնում է այդ միտքը, որ հայրուն չի կարելի ջնջել երբեք։